Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների ազգային ժողովի մեծ արգոնախագահներ, հարգելի գործընկերներ Արցախի խորհրդարանի եւ Հայաստանի ազգային ժողովի։ Աքսիոմ է, անպատժելիությունը ծնում է նոր հանցանքներ, ու քանի որ ժամանակը առաջ է գնում, հանցանքների բնույթն ու դաժանությունները ժամանակի ընթացքում երևի ավելի են դաժանանում։ Չնայած կարելի է ենթադրել, որ մարդկությունը զարգանալով պետք է նահանջ կատարի դաժանություններից ու վայրագություններից, բայց արի ուտես, որ լրիվ հակառակն է։ Դեռևս 19-րդ դարից սկսած հայ ժողովրդի պատմական հայրենիքում անընդհատ մենք ենթարկվում ենք ոչրագործությունների, անընդհատ մեզ փորձում են բնաջնջել մեր պատմական հայրենիքում։ Եվ մեր բազմադարյա պատմությունը ցույց է տալիս, որ բոլոր այն դեպքերում, երբ մենք մեր հույսը դնում ենք, որ աշխարհը թույլ չի տա, գերտերությունները չեն հանդուրժի, անպայման տեղի է ունենում ոչինչ։ Անպայման տեղի է ունենում մի իրադարձություն, որի տուժողը լինում ենք մենք։ Եվ փորձը ցույց է տալիս այն դեպքերում, երբ մենք ոտքի ենք կանգնում եւ ասում ենք, մենք ու միայն մենք ենք մեր ճակատագրի տերը, մենք ունենում ենք հաղթանակներ, մենք ունենում ենք Սարդարապատի հաղթանակ, մենք ունենում ենք Արցախյան հերոսամարտ, մենք ունենում ենք ապրիլյան պատերազմի հաղթանակ, եւ այո, մենք հաղթող ու հաղթանակած ժողովուրդ ենք ու ազգ ենք։ Մեր ճակատագիրը դաժան է եղել, մեր պատմությունը, աշխարհագրական դիրքը միգուցե անբարենպաստ են, բայց սրանք իրողություններ են, որոնք չենք կարող փոխել։ Մեր հարևանները շարունակելու են մնալ նույնը, միջազգային քաղաքականությունը շարունակելու է լինել հիմնված պետությունների շահերի վրա, եւ չկան մշտական բարեկամներ, կան մշտական շահեր։ Եվ այս ամենի մեջ նաեւ այս միջազգային քաղաքականության արդյունք է, որ ստեղծվել է Ադրբեջան պետությունը, դա ընդամենը քաղաքական որոշման արդյունք է։ Եվ այդ պետությունը շարունակում է գոյատևել ունենալով մի գերնպատակ՝ վերացնելու Հայաստանը, վերացնելու հայերին բոլոր այն տարածքներում, այն տեղերում, որտեղ նրանք կարող են, վերացնելու հայկական հետքը, ինչպես եւ արել են բոլոր այն տարածքներում, որտեղ ունեցել են հնարավորություն։ Այս ամենին դիմակայելու եւ հաղթանակած գնալու մի տարբերակ կա՝ ունենալ հզոր պետություն, ունենալ հզոր պետականություն, եւ խոսքը վերաբերվում է եւ Արցախի եւ Հայաստանի Հանրապետությանը։ Այս երկու միավորներն են միակ երաշխիքը, որ Հայաստանը, հայ ժողովուրդը հարատևելու է, որ հայ ժողովրդի նկատմամբ երբևէ անհնար կլինի կատարել ոչինչ, որևէ հայի նկատմամբ աշխարհում հնարավոր կլինի կատարել ցեղասպանական գործողություններ, եւ մեր պետությունների հարատև զարգացման, օրորի հզորացման այդ միակ ճանապարհն է, որով մենք կարող ենք պատասխանատվության ենթարկել ոչրագործներին, եւ միայն այդպես մենք կարողանանք նաեւ կանխել աշխարհում նորանոր ոչրագործությունները։ Եվ մենք որպես այդ ոչրագործությունների ժամանակին զոհդարած ժողովուրդ ավելի քան գիտենք ինչ է դա նշանակում, եւ կարծես թե աշխարհում միակն ենք, որ մեր վրա է վերցրել աշխարհում նմանատիպ ոչիներ թույլ չտալու առաքելությունը, եւ ամբողջ աշխարհին ամեն օր փորձում ենք հիշեցնել, հիշեցնում ենք, պարտադրում ենք հիշել նման ոչիները շարունակական են, քանի դեռ չեն պատժվել։ Ու մենք պետք է այս հարցում լինենք անզիջում, մենք պետք է շարունակենք մեր գործունեությունը, որպիսի բոլոր ցեղասպանական գործողությունները հայ ազգի նկատմամբ խստագույնս դատապարտվեն, եւ սրա համար մենք պետք է օգտագործենք բոլոր հարթակները, բոլոր մեթոդները եւ բոլոր ճանապարհները, որոնք մեզ հասու են։ Մեզ բոլորիս մաղթում եմ կամք շարունակելու այս դժվար ճանապարհը, որ մենք բռնել ենք, շարունակելու գնալ հաղթական ճանապարհով։
Եվ ինչպես մենք մեր պետությունը ստեղծեցինք հաղթանակների արդյունքում, մենք պետք է նաև ոչիղները դատապարտելը դարձնենք մեր հերթական ձեռքբերումներն ու հաղթանակները։ Եվ ես հավատում եմ, որ մենք դա կարող ենք անել համատեղ ուժերով, եւ սա այն հարցերն են, որտեղ մենք իրոք համախմբված ենք։ Հայ ժողովուրդը, Արցախը, Սփյուռքը, մենք ամբողջությամբ համախմբված ենք եւ պատրաստ ենք նորանոր հաղթանակների։ Եվ կրկին միայն մեր վրա մեր հույսը դնելով եւ միայն ավելի հզոր, ավելի կարող պետություն, պետականություն ստեղծելու ճանապարհով։ Ես հավատում եմ սրան եւ ես խոստանում եմ, որ մենք ջանք ու եռանդություն ենք խնայելու այս նվիրական գործին մեր ներդրում ունենալու համար։ Եվ ժամանակը ցույց տվեց, որ իրոք սուքը հավերժ է եւ պայքար չկա։ Ու մեր պայքարը դեռ չի ավարտվել։ Մեր պայքարը շարունակվում է։ Եվ մենք ամեն օր պայքարում ենք հայի գոյության համար։ Հայ ազգի իր պատմական հայրենիքում ապրելու իրավունքը պաշտպանելու համար։ Եվ այս պայքարում ենք, նահանջի որևէ տեղ չունենք։ Շնորհակալ եմ։